Տնից դուրս գալուց առաջ յուրաքանչյուրս աշխատում ենք մաքուր եւ արտուկված հագուստ գրել, գեղեցիկ շպարվել, ամոթ է, չէ՞։ Բայց քայլելով մեր շոգամուտքերի, բակերի ու հարակից տարածքների մաքրման ակնհայտ կարիք ունեցող հատվածներով, չենք էլ նկատում, որ մայրաքաղաքն էլ ախր խնամքի եւ հոգատարության կարիք ունի, իսկ նկատողներն էլ հիմնականում ոչ թե փորձում են շտկել իրավիճակը, այլ մի հերթական անգամ դժգոհում են ամենից եւ ամենքից, ու չեն էլ փորձում գիտակցել, որ նման վիճակը նաեւ իրենց անտարբերության հետևանքն է։ Տեղին է հիշել արևելյան իմաստնությունը, ավելի լավ է մոնվառել, քան անվերջ հայհոյել խավարը։ Տիրոջ սրտացավություն, ահա հենց սա է, որ պակասում է մեզանում, բայց լավ է, որ ոչ բոլորի մոտ, ու ամանորին ընդառաջ, երբ զարդարվում ու տոնական տեսքի են բերվում մայրաքաղաքի փողոցներն ու բակերը, առավել քան զգալի է նման վերաբերմունքի կարիքը։ Արաբկիր վարչական շրջանը ևս պատրաստվում է, ու որ կարևորն է, հենց սրտացավությամբ։ Ամեն մարդ պարտավոր է իր ուժերի ներազի չափով քաղաքի մաքրությանը գործում օգնել։ Թող մաքուր լինի քաղաքը, իհարկե։ Հրայր Անտոնյանը չնայած վերջերս է նշանակվել Արաբկիր վարչական շրջանի ղեկավար, բայց աշխատասենյակում նստած հանձնարարականներ տալ չի ցանկանում, անգամ հանգստյան օրերին է աշխատանքային շրջայցեր կատարում։ Արդյունավետ աշխատանքի և հաջողության համար վարչական շրջանի ղեկավարությունն ինքն է բնակիչներին օրինակ ծառայում։ Վարչական շրջանի ղեկավարի պահանջով ու մասնակցությամբ աշխատակազմի բոլոր տղամարդիկ հերթական հանգստյան օրը նվիրել են վարչական շրջանի փողոցների մաքրման ու աղբահանության աշխատանքներին։ Ամեն օրյա աշխատանքները կատարվելու մաքրման, բնապահպանական միջոցառումներ եւ այլն։ Ճիշտն ասած, շատ անսպասելի էր, նոր ես որ դուրս եկա ու տեսա ամբողջ փողոցով մեկ մաքրում է, շատ հաճելի էր, բայց ես կարող եմ ասել, որ ամառվանից սկսած նույնիսկ վարդի թփեր էին տնկել, շատ սիրուն էր փողոցը։ Կոնկրետ ես նկատում եմ, որ ամեն գիշեր բալկոնի տակից ես զգում եմ, որ ապրում են փողոցները։ Անշուշտ լավ է, որ շուտ բոլորդ մաքուր է ու բարեկարգ, բայց պետք է չմոռանալ, որ այն պահպանելու հարցում շահագրգիր պետք է լինի մեզանից յուրաքանչյուրը։ Ուզում ենք նաև սրանով կոչ անենք մեր տնտեսվարող սուբյեկտներին, բնակչությանը, որ ամեն մեկը իր դեմը նաև իր աշխատանքը կատարի։ Ամեն մեկս մեր փոքր քառակուսը եթե մաքրենք, մեր քաղաքը մաքուր կլինի։ Ու եթե ամեն մեկը սրտացավ լինենք մեզ շրջապատող միջավայրի հանդեպ, ապա հաստատ հեռու չի թվա այն օրը, երբ լիարժեք պարտությամբ քաղաքի հյուրերին կներկայացնենք մեր սիրելի Երևանը, մեր բակն ու փողոցը։ Ընդ որում տնտեսվարողներին էլ հիշեցնենք, որ իրենց հարակից տարածքների բարեկարգման պահանջը պայմանագրային պարտավորություն է, ու մենք երևանցիներս մեր խստապահանջությամբ նաև հետևելու ենք, որ բոլորը կատարեն իրենց պարտավորությունները։ Ավելենք նաև, որ ամանորին ընդառաջ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ մաքրման լայնածավալ աշխատանքներ կտարվեն նաև մայրաքաղաքի բոլոր կամուրջների, այգիների ու պուրակների տարածքներում։